որևէ ժողովուրդ, որը պետքա պայքարի, իրանք նաև իրանք պետք է նայեն աշխարհակարգի պայքարը, ես ձեզ ասեմ, աշխարհակարգի պայքարը պետք է նայեն, օրինակ տեսեք, Ալիևը այսօր ասում է Հայաստանը զինվի, ես քփեմ դաժի Հայաստանի ներքին տարա 20 կիլոմետր կլի 30 կիլոմետր, չէ՞։ Դա հայ ժողովուրդը, քանի որ ինքը, դա ժողովուրդը հասկացանք ինքը, որ քաղաքականություն չի հասկանում, բայց քաղաքական էլիտան չի հասկանում կամ իշխանություն, օրինակ ես ձեզ ասեմ, ես այդ իրավիճակում, գիտեք ինչ կանեմ, ինչ կանեմ, արևմուտքից կասեմ ինձ զենք տվեք, հանուն Հայաստանի իշխանության ես կռվելու եմ, դա եթե լինի նաև ռուսի դեմ, գիտեմ որ նրանք այդ դրա ռուսի դեմ կարողա զինեն, բայց երբ որ ինձ վրա հարցակում Ադրբեջանը, ընկեր ամերիկացի, ես նաև Ադրբեջանի դեմ պետք է զենքով կռվեմ, ու դա խաբեություն չի, ընկեր, դա խաբեություն չի, այսինքն բոլոր իրավիճակներում կա բան, այդ լուծումներ ու ելքեր, մարդը պետք է, այսինքն ռուսից մաքսիմալ հեռու, ամերիկա զենք դուրս, ես չէ, դե ռուսը չի տալ ինձ, բնականի նա Ալիևի հետ նա պայմանավորվել է փետրվարի 22-ին դաշնակցային պայմանագրով, որ ռուսը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, որ երրորդ երկրի հետ նրա դեմ քայլ չի անելու, այսինքն եթե Ալիևը հայտարարում է, որ ընկեր ռուս, եթե դու զենք տաս, դու դա դիտելու ես որ իմ համար ճշնամական քայլ, ոչ բարեկամական քայլ, դա նշանակում է, ըստ այդ պայմանագրի նա ռուսը չի տալու մեզ զենք, ռուս ամենաշատը կարող ասենք 1000 տարվա բետեր տա, ստատիս տեխնիկա տա, ասի ստատիս տեխնիկա եմ տվել ոստիկանական շարժման, Արցախի նախագահը ասում է, եթե սենց անեք, մեր վերջը լինելու է Ռուսաստանի հետ խորը հարաբերությունները ուղղաձիգ կառավարմամբ, դուք ասում եք, որ ռուսն ամեն ինչ անում է կամազրկի հայ ժողովրդին, որ Արցախը տա Ադրբեջանին, Նիկոլն է դրա համար ա եկես, ճիշտ է, էսա չէ ձեր վերսը, հա բաբոնց, ինչի համար, այդ մարդիկ ասում են Ռուսաստանի հետ են գնում սեր, բա այդ ինչի՞ չի անում, հենա Ռուսաստանին էլ ինչ սերտ պետի անեն, պետի մտնեն Ռուսաստանի կազմ, այդ իրանք կորոշեն, հիմա նայեք, պետի մտնեն Ռուսաստանի, եթե Հայաստանը հրաժարվում է Արցախից, Արցախը կորոշի, ինչ չի հրաժարվել Արցախից, Հայաստանը եկել են իշխանության դավաճանները, որոնք կարողա պատրաստեն, դավաճանը դավաճան չէ, եթե այս մարդը ռուսի գործակալ է, իրան ասում են հրաժարվի Արցախից, ինքը պետք է հրաժարվի, եթե վաղ ասեմ Սյունիքից հրաժարվի, ինքը էլի հրաժարվի, հասկացա, բայց խոսքը կիսատ մի թողեք, Երևանից հրաժարվի, հրաժարվելու է հիմա այդտեղ, ես ասեմ հասարակությունը դա տեսնելով, ինչի՞ չի դուրս գալի իշխանության, ինչի համար դուրս գա, եթե ասում ձեր ասելով եկելա որ Փաշինյանին ստիպի Արցախը մտնի, ստիպի է Փաշինյանին բերելա հատուկ որպես իր գործակալ, ինչի համար, որ Արցախը տա Ադրբեջանին, ասենք ռուսը, որ Արցախը տա Ադրբեջանին, որ ցանկացած ռուսի ուզած անի, թող ասեմ Արցախի վերով եմ ասում, ցանկացած ռուսի ուզած անի, եւ եթե ռուսի ուզածի մեջ մտնում է թուրքի հետ առևտուր անել Արցախի գնով, դա էլ անի, ասիկա ոչ թե նպատակը Արցախն է եղել, նպատակն է իր գործակալին դնել ընկեր, հասկացա ինչի համար հատուկ նպատակով, ասում ես գնում եմ դրոնից լուգաս պաշտպանեմ, բայց իկ ուզում ես Զելենսկի փոխի, որ պետք է լի լվովնել օգտագործի, ոչ մեն դրոնից լուգանսկը։